Նայեք, դա այդպես է եղել մինչև Արայիկ Հարությունյանի ընտրությունը։ Մենք պետք է հստակեցնենք, որ ցանկացած ընտրություններով, եթե ժողովուրդը դյուրահավատ է կամ գրագետ չի, քաղաքական առումով նա թույլ է տալիս իրեն, թեկուզ մի փոքրինչ շեղվել իրականությունից և իրավունքից, նա անպայման կրում է այդպիսի վնասներ։ Ինչու եմ ասում Արայիկ Հարությունյան։ Ես հիշեցնեմ, որ բոլորը ի սկզբանե գիտեին, որ Արայիկ Հարությունյանը ամեն մի քայլը համաձայնեցնում է Հայաստանում վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձի հետ։ Դա ինքնին անմիջապես իջեցրել է Արցախի հանրապետության այն իմիջը, որը նա ունեցել է մինչ այդ։ Ես հիշեցնեմ, մինչ այդ սկսած առաջին նախագահից, երկրորդը, երրորդը, միշտ եղել են դրվակներ, երբ որ Արցախը չէր համաձայնվում այն ինչ-որ առաջարկությունների մի մասի հետ, որը առաջարկում էր Մինսկի խումբը։ Հայաստանը որպես կանոն, ինչ-ինչ փոքր փոփոխություններ մտցնելով, ինքնորոշման իրավունք եւ այլն, բոլոր դեպքերում համաձայնվում էր եւ դրանով պարտենում էր բոլոր իշխանությունը, որ տեսեք, մենք ինչքան քաղաքակիր ձևով վերաբերվում ենք եւ համաձայնվում ենք այս առաջարկությանը, այս Արցախն է, որ կարողացել է միշտ հայտնել իր անհամաձայնությունը։ Հիշեցնեմ, որ արդեն Բակո Սահակյանի ժամանակ, Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, պետք է որ եթե չհիշեք, էլ կարդացեք, ինչպես է դա տեղի ունեցել, հաղթած պատերազմը եղել է շատ անգամ ի հեճուկս քաղաքական ղեկավարության Հայաստանում։ Երկրորդ նախագահը լինելով ակունքներում, լինի Ղարաբաղյան շարժման, լինի հաղթական պատերազմի, նա այդպես էլ չկարողացավ, բացի այդ ինքնորոշման իրավունքից, փոխի իմաստը ու հունը այդ մադրիդյան կոչված պիղծ սկզբունքների։ Այդ առումով և Սերժ Սարգսյանը ոչ մի բան չի արել, պատահական չի, որ անընդհատ նշում են, որ գնում էր գործընթացը այնպես, որ համաձայնվելով, հույսը ինչի վրա դնելով, չենք ստորագրելու։ Ես դա համոզված եմ, և ինչպես տեսնում եք պրակտիկան միջազգային և մեր ազգային, ինչ ցույց տվեց, Սերժ Սարգսյանը չցանկացավ անգամ այն, ինչ որ համաձայնվել է, անձամբ ինքը իրականացնի։ Պայմանավորվել են Սերժ Սարգսյանն ու Նիկոլ Փաշինյանը, թե ոչ, ես չունեմ հստակ տվյալներ, բայց որ Նիկոլ Փաշինյանը եկել է անելու այն, ինչ որ առաջարկել է ժամանակին առաջին նախագահը, բայց առանց կներեք պես հոշոտելու գոնե Լեռնային Ղարաբաղի այն ինքնավար մարզի տարածքը, պատահական չէ, որ եւ առաջին նախագահը կշտամբեց իր իսկ քաղաքական, այսպես ասած, ժառանգորդի։ Այսինքն դե ֆակտո Ղարաբաղ որպես պետություն չճանաչված։ Այսօր մենք ունենք ավելի պակաս, մենք ունենք ավելի պակաս ինքնություն, ավելի պակաս ինքնիշխանություն, և դա սկսվել է հենց ընտրությունների ժամանակ, երբ որ Արայիկ Հարությունյանը կարողացավ համաձայնել ժողովրդին, որ ինքը լինելով բավականին ինչ-որ հմուտ և աջուղակ տնտեսական ոլորտում, ինքը կարող է տանել Արցախը դեպի բարեկեցություն, բարեկեցությունը չէր դրված օրակարգում, այլ անվտանգությունը։ Եվ երբ որ լսելով այստեղի ղեկավարին փոխում են գեներալիտի, դրանից առաջ սկսած գործընթացը շարունակում են, և երբ որ մենք տեսնում ենք, որ համաձայնեցնում են իր կառավարության և մնացած օղակների ղեկավարների ազգանունները, մենք պետք է հասկանայինք, որ այդ ինքնիշխանությունը Արցախի տապալվում է, ու եթե դա մենք տեսնում ենք, տեսնում է և արդ երկիրը, դա իպսո ֆակտո կայացած պետություներ և իպսո ֆակտո իր կայացվածությունը ընդունվում էր խոշոր պետությունների կողմից, որտեղ ներկայացություն ուներ
Արցախի Հանրապետությունը։